Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, ազգային ժողովի հարգելի փոխխոսնակ, ազգային ժողովի հարգելի падգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ, թույլ տվեք զեկույցը սկսել ճանապարհաշինությունից եւ այսպես 2025 թվականի ընթացքում ճանապարհաշինական ծրագրերով նորոգվել, հիմնանորոգվել, վերակառուցվել, կառուցվել է ընդհանուր 504 կիլոմետր երկարությամբ ճանապարհ, այստեղ մեծ մասը իհարկե հիմնանորոգումներն 267 կիլոմետր հիմնանորոգվել է, 184 կիլոմետր միջին նորոգման է ենթարկվել եւ 57 կիլոմետր, որը հիմնականում հյուսիս-հարավի հատվածն է, վերակառուցվել է նախորդ տարվա ընթացքում։ Թվարկեմ խոշոր հիմնական ծրագրերը, ծրագրերից կցանկանամ առանձնացնել Խոտ-Որոտան ճանապարհը, Թթուջուր-Նավուր ճանապարհը, Իջևան-Նավուր Բերդ Այգեպար ավտոճանապարհների հիմնանորոգումը։ Սիրելի գործընկերներ, երբ որ ասում ենք 500 կիլոմետր ճանապարհ, նախորդ տարվա ընթացքում նկատի ունենք նաև այն աշխատանքները, որոնք իրականացվել են սուբվենցիոն աշխատանքների շրջանակում։ Եվ այսպես նախորդ տարվա ընթացքում եւս 265 կիլոմետր ճանապարհ կառուցվել, վերակառուցվել է սուբվենցիոն ծրագրերի շրջանակում։ 38 կիլոմետրներ համայնքային ճանապարհ է սալարկվել նախորդ տարվա ընթացքում նաև 14 տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգում ենք ավարտել։ Ավարտվել են Պուշկինի եւ Դիլիջանի ավտոճանապարհային թունելների վերականգնման նախահաշվային աշխատանքները։ Իմիջիայլոց ասեմ, որ Պուշկինի թունելի մասով արդեն սկսել ենք շրջանցիկ ճանապարհի կառուցման աշխատանքները եւ այդ կառուցման աշխատանքների ավարտից հետո կսկսենք նաեւ թունելի հիմնանորոգման աշխատանքները։ Կցանկանամ որպես որակի բարելավման ցուցանիշ անդրադառնալ նախորդ տարվա ընթացքում իրականացած լաբորատոր փորձարկումներին, ճանապարհային դեպարտամենտի լաբորատորիայի միջոցով միայն մենք նախորդ տարի իրականացել ենք 10300 նմուշառում եւ կցանկանամ ասել, որ աճը նախորդ տարիների համեմատ ավելի քան կրկնակի է։ Ավարտին են հասցվել Գյումրի գնացող հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի վերակառուցման աշխատանքները, որի շրջանակներում իրականացվել է Աշտարակ-Թալին 34, Գյումրի Ագարակի հնագիտական վայրը շրջանցող ճանապարհատվածի 8 կիլոմետր եւ Լանջի-Գյումրի 27 կիլոմետր ճանապարհների վերակառուցումը։ Սիրելի քաղաքացիներ, օգտվելով առիթից բոլորիդ հրավիրում եմ ամսի 19-ին Կիրակի օրը ավտոերթով միասին բացելու այս ճանապարհը։ Ակտիվ շինարարական աշխատանքներ պիտի գրանցվենք, մենք նաև հանրապետության վարչապետի իր էջում, մենք մեր էջերում տեղադրել ենք գրանցման հղումները, կկարողանան ավտոերթին մասնակցել միայն գրանցված տրանսպորտային միջոցներով։ Նախորդ տարվա ընթացքում ակտիվորեն շարունակվել են նաև հյուսիս-հարավի մեկ այլ հարավային ուղղությամբ իրականացվող աշխատանքները, Սիսիան-Քաջարյան ճանապարհում մենք ունենք 60 կիլոմետր երկարությամբ ճանապարհի ուրեմն ճանապարհահատվածի մասով մրցույթային գործընթացներ են մեկնարկել, իսկ Քաջարյան-Ագարակ հատվածի մասով այնտեղ ունենք շուրջ 45% կատարողական, ծրագրով նախատեսված երկու թունելները փորված են, 15 կամուրջներից 14-ի վրա շինարարական աշխատանքներ են իրականացվում, եւս մեկ անգամ օգտվելով առիթից կուզեմ նշել, որ սա նախորդ տարվա մեր ամենամեծ շինարարական օբյեկտն է հանրապետությունում հաշվի առնելով բոլոր օբյեկտները։ Անդրադառնամ էներգետիկայի ոլորտին, նախորդ տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում արտադրվել է 10 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա, չեմ ցանկանա առանձին բացվածքով ներկայացնել մեր հիմնական արտադրական հզորությունները, միայն մի արտադրական հզորության մասին կուզեմ խոսել, որը արևային կայաններն են, նախորդ տարվա ընթացքում Հայաստանի էներգետիկ համակարգի ընդհանուր արտադրանքի 16.3%-ը արտադրվել է արևային կայանների շնորհիվ։ Ոլորտի մասնագետները կփաստեն, որ սա հսկայական թիվ է, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, ովքեր այս թվի եւ Հայաստանում դեռևս կուտակիչ կայաններ չունենալու պարագայում կարողացել են ապահովել Հայաստանի էներգետիկ համակարգի ճկունությունը։ Մի քանի ցուցանիշներ կցանկանամ այս մասով ներկայացնել, ինքնավար կայանների մասով ունենք Ընդհանուր կայանների մասով ունեցել ենք նախորդ տարվա վերջին 1100 մեգավատ դրվածքային հզորություն, այս տարի իհարկե արդեն ունենք 1200 մեգավատ դրվածքային հզորություն, աճը նախորդ տարվա ընթացքում կազմել է 43%։ Ընդհանուր էլեկտրաէներգիայի արտադրանքի աճը կազմել է
6.7%, 2024 թվականի համեմատ, նաև ուրախությամբ պիտի նշեմ, որ ավելացել է Հայաստանի Հանրապետությունում էլեկտրաէներգիայի սպառումը, այն կազմել է 7.2 միլիարդ կիլովատժամ, աճը կազմել է 6.6%։ Ցանկանամ էլեկտրաէներգետիկական ազատականացված շուկայի հիմնական ցուցանիշներին անդրադառնալ, նախորդ տարվա ընթացքում էլեկտրաէներգիայի ամբողջ արտադրանքի 33.3%-ը վաճառվել է ազատականացված շուկայում, աճը կազմել է 27.3%։ Շուրջ 111,000 գործարք է կնքվել ըստ մասով ազատականացված շուկայում, աճը կազմել է ուշադրություն 432%։ Շարունակվել է Մեծամորի ատոմականի շահագործման ժամկետի երկարացման ծրագիրը, դուք գիտեք, որ այս պահին շահագործման ժամկետի երկարացման երկար ծրագրով միջոցառումներ են իրականացնում, ատոմականը հաջորդ 10 տարիների համար ևս էներգահամակարգում պահելու նպատակով։ Շարունակվել է նաև Իրան-Հայաստան 400 կՎ լարման էլեկտրահաղորդման գծի և ենթակառուցվածքների ծրագրի շրջանակներում իրականացվող աշխատանքները, այս մասով ունենք շուրջ 85% կատարողական։ Ամբողջությամբ շահագործման է հանձնվել առաջին խոշոր 55 մեգավատ հզորությամբ Մասրիկ 1 արևային ֆոտովոլտային կայանը, կայանի արտադրանքը կազմել է նախորդ տարվա ընթացքում 110 միլիոն կիլովատժամ, բնականաբար այս տարի ավելի շատ կլինի, որովհետև կայանը կաշխատի ամբողջ տարվա ընթացքում, նախորդ տարի սա կազմել է մեր ընդհանուր արտադրանքի 1.2%-ը։ Ավարտվել է 2022 թվականից իրականացվող ռենովացիայի ծրագիրը, որի շրջանակներում պետության կողմից վարկի սուբսիդավորում է իրականացնում բնակիչների բնակարանների վերանորոգման մասով, երեկ էլ Հանրապետության վարչապետը անդրադարձավ այս թվերին, բայց կուզեմ նշել, շահառուների թիվը կազմել է 34.500 տնային տնտեսություն, այս նպատակով պետությունը սուբսիդավորել է 11.4 միլիարդ դրամ գումար։ Անդրադառնամ տրանսպորտային ոլորտին։ 2025 թվականին Հայաստանի Հանրապետության տարածքում միասնական երթուղային ցանցի ներդրման շրջանակներում գործարկվել է Արագածոտնի մարզի միասնական երթուղին 98 տրանսպորտային միջոցով։ Իմիջիալոց կուզեմ անդրադառնալ նաև այն հանգամանքին, որ այս պահին ընթացքի մեջ է գտնվում Գեղարքունիքի մարզի միասնական տրանսպորտային ցանցի համալրման գործընթացը, այնտեղ ավարտված մրցութային գործընթաց ունենք և 6 ամսյա ժամկետում, որը լրանում է այս տարվա ամռանը, հաղթող ընկերությունները պարտավորվել են տրանսպորտային միջոցների համալրում իրականացնել, նաև մի կարևոր բան, որ տեղի ունեցել 2026 թվականին, ոչ 25, բայց որ թեմային անդրադարձանք, կուզեմ դրա մասին ասել, մրցութային գործընթացի ամփոփման փուլում ենք գտնվում նաև Արարատի մարզի մասով և պլանավորում ենք այս տարի ամռանը Արարատի մարզում ևս անցնել միասնական երթուղուն։